կողմ 60:0029 որոշում ընդունվել է, քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծ երկրորդ ընթերցումով եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 60:19-10 որոշումն ընդունվել է, քվեարկության դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում լրացում եւ փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցումով եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 60:24-5 որոշում ընդունվել է, քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցումով եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 59:0029 որոշումն ընդունվել է, պարոն Եղոյանի ձայնը նույնպես հաշվարեք, ինչ-որ լավ չի աշխատում ձեր համակարգը ընդհանուր։ Քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված գնահատման գործնեության մասին օրենքում փոփոխությունների եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցումով եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 60:0029 որոշումն ընդունվել է, քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված գրադարանների եւ գրադարանային գործի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծ երկրորդ ընթերցումով եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 60:0029 որոշումն ընդունվել է, քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցումով եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 60:1-28 որոշում ընդունվել է, քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջության պատճառված վնասների հատուցման մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցումը ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 60:0028 որոշումն ընդունվել է, քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված ռազմաարդյունաբերական համալիրի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցումը ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 84:0005 որոշում ընդունվել է, քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված բուսասանիտարիայի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցումը ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Լրիվ բուսասանիտարիա վիճակը։
կողմ 61-5 ձեռնպահ 24 որոշում ընդունվել է քվեարկության դրում կառավարության կողմից ներկայացված հարկադիր կատարման ապահովող ծառայության մասին օրենքում բլրացում կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցումը ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 60-5 ձեռնպակ 23 որոշում ընդունվել է։ Քվեարկության դրվում բռնի տեղահանված և Հայաստանի Հանրապետություն տեղահանված խնդրեմ վարման կարգով Հայկոն Ջուրան համեցեք։ Հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության կառավարությունը և կառավարող խմբակցությունը առաջին իսկ օրվանից բազմաթիվ ծրագրեր է իրականացրել և մի շարք օրենսդրական կարգավորումներ է ներդրել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կենսագործունեության պայմանների ապահովման, սոցիալական աջակցության, բնակարանային ապահովության և մի շարք այլ ծրագրերի ուղղությամբ և դրանք շարունակվում են և մեր հանրությունը դա ամենօրյա ռեժիմով տեսել և ակնատես է եղել դրան։ Եվ մենք կարծում ենք, որ խորհրդարանական ընդդիմությունը իր պատգամավորական գործառույթների շրջանակներում օժտված է բոլոր լիազորություններով և լծակներով, որպեսզի անի հարցադրումներ, հարցապնդումներ և փորձի գտնել այն բոլոր ուրեմն փաստերը կամ տեղեկությունները, որոնք որ մտահոգում են իրենց այս ուրեմն գործընթացների հետ կապված, և մենք էլ որպես կառավարող մեծամասնություն պատրաստ ենք աշխատելու խորհրդարանական ընդդիմության հետ բոլոր ֆորմատներում, այդ թվում նաև հանձնաժողովներում համատեղ աշխատանքի, այդ թվում նաև ինչու չէ աշխատանքային խմբեր ստեղծելով, եթե դրա անհրաժեշտությունը կլինի, ի վերջո խորհրդանական ընդդիմությունը կարող է հարցապնդում ներկայացնել կառավարությանը, այսինքն կան բազմաթիվ գործիքներ, որոնցով որ խորհրդանական ընդդիմությունը և պատգամավորները կարող են իրենց ուզող հարցերի պատասխանները ստանալ։ Եվ մենք երեք լսելով հիմնական զեկուցողին չտեսանք փաստարկված հիմնավորում, թե ինչու են պետք այս հարցերի, եթե իրենք ունեն նման հարցեր, դրանց պատասխանները ստանալ հենց քննիչ հանձնաժողովի ստեղծմամբ, հիմնավորումները մեզ համար բավականաչափ փաստարկված չէին, հետևաբար քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը դեմ է քվեարկելու այս հարցին։ Արտիկ Մինասյան համարձակ։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի արցախցիներ, հայաստանցիներ, Սփյուռքի հարգելի և սիրելի հայրենակիցներ, այն ինչ մենք լսեցինք հիմա քաղաքական մեծամասնության կողմից, ընդամենը փորձ է հրաժարվել սահմանադրական պարտականությունների կատարումից, ես ուզում եմ հիշեցնել, որ քննիչ հանձնաժողովի կարևոր առաքելություններից մեկը հենց հանդիսանում է պարլամենտի վերահսկողական գործառույթի իրականացումը, և եթե երեք բավարար չափով հիմնավորումներ չեք լսել, դա չի նշանակում, որ փաստարկված չէ, այն որ նաև հսկայական միջոցներ, եթե նաև Սփյուռքից ու նաև միջազգային կազմակերպություններից հատկացվել են Արցախի ժողովրդի կենսապայմանների բարելավման համար, և պարլամենտը ունի և պարտավոր է իրականացնել արդյունավետ վերահսկողություն, այս հանձնաժողովի կարևոր առաքելություններից մեկն էլ պետք է լիներ։ Հիմա եթե դուք չեք մասնակցելու, նշանակում է դուք տորպեդահարում եք և հրաժարվում եք սահմանադրական ձեր պարտականություններից, մինչև քվեարկությունը 20 րոպե ընդմիջում ենք առաջարկում։ 20 րոպե ընդմիջում, հարգելի գործընկերներ։